Ամերիկայի արևմտյան ափում ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության սուրբ նահատակների ոգեկոչման ու հարգանքի տուրք մատուցելու միջոցառումները մեկնարկեցին Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ Ջո Բայդենի ուղերձով։ Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը եւ ընդգծված ասաց ցեղասպանություն բառը։ Առավոտյան 9-ին 4 կոնգրեսականներ՝ Ադամ Շիֆը, Ջուդի Չուն, Թոնի Քարդինասը եւ Ջիմի Գոմեսը Բրբանկի քաղաքապետարանի դիմաց հանդես եկան մեծ ասուլիսով, խոսելով Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչման ու կատարված մեծ աշխատանքի մասին։ Ադամ Շիֆը ընդգծեց, որ սա իրական ու մեծ հաղթանակ է։ Շնորհակալություն Աստծուն, շնորհակալություն մեր հայ համայնքի եղբայրներին ու քույրերին, մայրերին ու հայրերին, տատիկներին ու պապիկներին, թույլ տվեք ասել ձեզ շնորհակալ եմ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորիցդ, ովքեր երբեք հույսը չեն կորցրել ու պայքարել են այս ամենի համար, ու հենց դուք եք հասել այս արդյունքին։ Դուք այս երկիրը դարձնում եք ավելի լավը, դուք իրական հաղթողներ եք։ Ջուդի Չուի խոսքով էլ իրականություն դարավ այն, ինչի համար տասնամյակներ շարունակ պայքարել են եւ նրանք։ Այսօր պատմական օր է, մենք երկար ենք սպասել այս օրվան։ Ավելի քան 100 տարի լռությունից ու հիասթափություններից հետո նախագահ Բայդենը հստակ ու պարզ ասաց, որ այն, ինչ կատարվել է 1915 թվականին, ցեղասպանություն էր, հայոց ցեղասպանություն։ Թոնի Քարդինասն էլ ընդգծեց, որ կատարվածը աննախադեպ է ու անպայման պետք է ունենա շարունակություն։ Ես խոսում եմ ավելի քան 1.5 միլիոն հայ տղամարդկանց, կանանց ու երեխաների մասին, որոնք ցեղասպանվեցին։ Նրանց հոգիները անմար են։ Այսօր պատմական տխուր, բայց միևնույն ժամանակ հպարտ օր է։ Սա մեկնարկ է, եւ այս մեկնարկից սկսած մենք վստահաբար կարող ենք ասել, այլևս երբեք։ Մենք Միացյալ Նահանգները բոլոր մակարդակներով ճանաչեցինք հայոց ցեղասպանությունը։ Կես ժամ տարբերությամբ առավոտյան 10-ին Կալիֆոռնիայի միանգամից 2 քաղաքներում, Մոնտեբելլոյում եւ Լոս Անջելեսում մեկնարկեցին ոգեկոչման ու հարգանքի տուրք մատուցելու միջոցառումները։ Մոնտեբելլոյում ծաղիկների խոնարհում եւ եկեղեցական ծիսակարգ, իսկ Լոս Անջելեսի Լիտլ Արմենիա թաղամասում նախ քայլարշավ։ Մեր վերքերը բաց են, ճանաչում ու փոխհատուցում վանկարկելով հավաքվածները անցան մոտ 4 կիլոմետր։ Հոլիվուդ փողոցում բեմի մոտ հավաքվածներին միացավ նաև կոնգրեսական Ադամ Շիֆը։ Քաղաքական գործիչներն ու հայ համայնքի ներկայացուցիչները հանդես եկան դատապարտող ելույթներով ու շնորհակալական խոսքերով ուղղված Ջո Բայդենին։ Կարծում եմ արդեն այս ժամանակն է, որ լոբիստական մեր երանդը, մեր ուժը, մեր ամբողջ կարողությունները մեր ներդնենք առաջին Արցախի հիմնախնդիրը լուծելու համար եւ անշուշտ Թուրքիային եւ Ադրբեջանին որպես մեղավոր կողմ, որպես այն ոչագործիչ այդ ուժը, որը տեսանք Արցախում 2020 թվականին, ինչ խնդիրներ առաջացին մեր ժողովրդի համար։ Կեսօրին էլ արդեն Ուլշիր փողոցում հայ երիտասարդաց միությունը նախաձեռնել էր բողոքի ակցիա Թուրքիայի հյուպատոսության դիմաց։ Հավաքված երիտասարդները պահանջում էին պատմական ճշմարտության հաղթանակն ու հատուցումը։ Ամեն տարի գալիս ենք թրքական կառավարության հիշեցնելու, որ հայ ժողովրդի եւ հատկապես Լոս Անջելեսի հայ քաղաքը չի մոռանալու իրան սարածը, եւ պիտի պահանջենք մինչեւ միշտ, որ պետքա Հայաստանը պատմական Հայաստանի հետ ստանանք եւ չենք կայանի մինչեւ այն ատենք։ Հավաքվածները բողոքի ակցիայից հետո հեռացան, խոստանալով, որ հետամուտ են լինելու, որ ճանաչմանը հաջորդի հատուցումը։ Տիգրան Զարեան, Էդվարդ Պետրոսյան, Փանարմենյան TV։